Hoznu Agrava. Mi daravor qaghnutak Hoza aga u anhak aynkan qaghin zghtvets vor tsats angav u parvets zartnets khnits utakits tsara porets armadits inch es anum ay anget Agravnasa verevits khagh es anum tsari het Կչորանա արևից։ Չորանում է, չորանա։ Ինձ ինչ օգուտ, զորանա։ Միայն կաղին ունենա, ուտեմ, պարկիմ գիրանա։ Այապերախտ կենթանի, ով քեզ նման վիզ ունի, իր կույր աչքով չի տեսնի, որ կաղինը յութալի, Լոք այս ծառն է ձեզ տալի։ Ագրավն ասավ խոզուկին, են կախ գլուխ կուզիկին։